Հայաստանում ղեկավար պաշտոնների 29%-ը վստահված է կանանց, հաշվել համեմատել է միջազգային խորհրդատվական Grand Thornton ընկերությունն ու Արևելյան Եվրոպայի պետությունների շարքում մեր երկրին հատկացրել 8-րդ հորիզոնականը։ Խոսքը միայն նախարար, փոխնախարար վարչության պետերի մասին չէ, այլ նաև առողջապահական հիմնարկի տնօրենից մինչև հյուրանոցի մենեջեր, բանկում դեպարտամենտի պետ, IT ընկերությունում ղեկավար։ Պարզվում է, հետխորհրդային մեր տարածքում կանանց զբաղվածության մակարդակը շատ ավելի բարձր է, քան ասենք զարգացած երկրներում։ Պատճառն ըստ փորձագետների ամենևին է ժամանակին բնորոշ գենդերային ակտիվությունը չէ, այլ ոչ ավել, ոչ պակաս։ Կոմունիզմի գաղափարախոսության հետևանքը սերերի միջև հավասար հնարավորության մասին։ Հենց դրա շնորհիվ է, որ Ռուսաստանը համաշխարհային ցուցանիշը մոտ կրկնակի գերազանցելով 40% արդյունքով հայտնվել է զեկույցի առաջին տեղում։ Թորոնտոյի կազմած ցուցակի վերջում Գերմանիան ու Ճապոնիան են։ Ֆաբրիկայի արտադրության միջոցով ստացված բոլոր գումարները ծախսվում են աշխատավարձի և աշխատատեղերի ավելացման վրա։ Շահույթի համար չէ, որ բացում են ձեռնարկությունը, նպատակը գործազրկությունը կրճատելու, բնակչության սոցիալական վիճակը մեղմելու համար ծննդավայր Տաշիրին օգնելն է։ Երբ դրսերում բիզնես ունեցող Կարի ֆաբրիկայի սեփականատերերը հայտարարում էին այս մասին, քչերը նրանց հավատացին, հիմա համոզվում են։ Ընկերությունը 70-ից 130 000 դրամ աշխատավարձով գործ է ապահովում 200 մարդու առավելապես կանանց համար։ Աշխատատեղերի թիվն առաջիկայում կավելացնեն ևս 40-ով։ Բանակին տակ բաճկոն, թե արտասահմանյան ֆիրմաների համար կարվող հագուստ որակյալ գործի դեպքում պատվերի պակաս չկա։ Ինչու հայրենի գյուղ քաղաքների նկատմամբ բիզնես պատասխանատվության այս օրինակը վարակի չի դառնում մյուս գործարարների համար, հարցնում է ամեն օր Ստեփանավանից Տաշիր աշխատանքի եկող Տիկին Գրետան։ Մեր մոտնի Ստեփանավանում շատ աշխատող ունենանք ու այդքան գործազուրկ չի լինի։ Կանանց առողջության նկատմամբ արդեն ավանդական հոգատարության միամսյակն է սկսում Երևանի քաղաքապետարանը։ Իգական սեռի ներկայացուցիչներն այսօրվանից կարող են դիմել բուժ հաստատություններ աչքից մինչև կույրաղիքի և վերարտադրողական օրգանների անվճար վիրահատության համար, ձրի են լինելու նաև հիվանդության բացահայտման համար կատարվող ախտորոշիչ լաբորատոր ծառայությունները, ընդհուպ համակարգչային տոմոգրաֆիա։ Հայաստանի հողի ու ջրի մեջ յոդի դեֆիցիտի պատճառով երկրի ամեն երրորդ բնակիչը վահանաձև գեղձի խնդիր ունի, նկատել են բժիշկներն ու խորհուրդ են տալիս առիթն օգտագործել, հետազոտվել, մանավանդ որ առաջիկայում հորմոնների անալիզներն են անվճար կատարվելու։ Անցած տարի օրինակ հետազոտվել է մայրաքաղաքի 26,000-ից ավելի բնակչուհի, կատարվել է 1,936 վիրահատություն, որից 800-ը աչքի։ Երևանյան ձեզ համար կանայք ակցիայով բուժվելու համար պետք է դիմել գրանցման վայրի պոլիկլինիկա, որտեղ տեղամասային թերապևտը հիվանդին զննելով կուղեգրի կամ իրենց նեղ մասնագետի մոտ կամ միանգամից կլինիկա։ Լրացուցիչ տեղեկությունների համար գործում է թեժ գիծ։ Խերա պարապտարի փիստարի չի սաղին է վերը խորդավոտ պարեկամներավոտ պենըմըտ լող սաղենի թոր սաղենի։ Մաղթանքն ու տնական օղին մարտի 8-ի կապակցությամբ կանանց տոնին Գորիսում առանձնահատուկ շնորհավորել, ծաղիկներու դրամական նվեր են մատուցել ամռանը հարյուրամյակը բոլորով Լուսիկ տատին։ Ուշադրությունից դուրս չեն մնացել նաև պատերազմի մասնակից վետերանները։ Տարիքի ու սոցիալական խնդիրների պատճառով տնից պատահական դուրս եկող տատիկներից մինչև առավոտից երեկո աշխատող կանայք, օրը վարսավիրանոցում ու սրճարաններում անցկացնող աղջիկներ կիրակնորյա տոնին ծաղիկներ են ստացել թե Սյունիքում, թե մայրաքաղաքում։ Երևանի քաղաքապետարանը նույնիսկ բացօթյա համերգներ կազմակերպելուց ու տոնական օդապարի կարձակելուց բացի ծաղիկներով դիմավորել է Զվարթնոց օդակայան ժամանող անծանոթուհիներին, զուռնադհոլային համերգով զարմացրել մետրոյի ու տրոլեյբուսի ուղևորներին։ Ուշադրությունից շոյված կանայք արձագանքել են. Պակացալինիք, ոչինչ, մի ժամը սոված կգնեմ էր, մինակ երկրի հաղաղություն է։ Տեղումների քանակը լրիվ բավարարում են, որ նորմալ ջրամբարներում ջուր ունենանք։ Անձրևի հույսով աչքը երկնքին ջրվարները սկսել են Մասիսի ու Էջմիածնի տարածաշրջանների հողերի ոռոգումը։ Սեզոնից 40-45 օր շուտ մեկնարկած գործը չպիտի այգետերերի հաշվին լինի։ Արարատի մարզ թվով երկրորդ ստուգայցին հանձնարել է Սերգո Կարապետյանը։ Նախարարն առանձնակի պատասխանատվությամբ է մոտենում խնդրին, քանի որ այս գարունն առաջինն է, ինչ տարածքային կառավարումից ոռոգման ցանցերը փոխանցվել են ագրարային գերատեսչությանը։ Պոմպակայանները կարգի բերեք, գյուղացուն վստահեցրեք, որ ջուր կհասցնեք նաև հեռավոր դաշտեր, մինչև տեսնենք ջրամբարներն այս տարի որքանով են լցվում, ասել է Կարապետյանը։ Մենք ջրի հոսքը ավելացնելու ենք և սահմանամերձ 3 համայնքներ, Սևակավան, Երասկավան և Արմաշ համայնքները ջրով ապահովել են ամբողջապես։
Երևանյան ջեր մարևին հակառակ առավոտը ձյանտեղումներով է բացվել, ամբողջ ձմեռը չոր եղանակով գլորած նոյեմբերյանի և Իջևանի տարածաշրջաններում գարնան հետ շունչառած հողը, սակայն անմիջապես էլ հալել է ձյունը, ջերմակ ծածկույթը թողնելով միայն սարերին։ Դա էլ շուտով կհալվի, քանի որ երեքշաբթի, չորեքշաբթի երկրի ամբողջ տարածքում արևային է լինելու, օդի ջերմաստիճանը 3-ից 5 աստիճանով կբարձրանա, բայց մարտի 13-ին Հայաստանը նորից կհայտնվի տեղումնաբեր ցիկլոնի ազդեցության տակ։ Միջև շաբաթ վերջ առնվազն 3 օր մարզերի մեծ մասում նաև Երևանում անձրև կգա։ Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի և Վայոցձորի լեռնային շրջաններում ձյուն կանխատեսել են օդերևութաբանները։ Հայաստանի 70%-ը 400 բնակավայր խոշոր քաղաքներից Երևանը, Վանաձորը, Գյումրին ու Վարդենիսը ներառյալ արդենիս գտնվում էին թվային հեռուստաեթերի տիրույթում։ Հեռարձակման անալոգային եղանակից թվայինին անցումը պետք է ավարտվի հուլիսին, բայց գործընթացն առաջ գնալու հետ խնդիրներ է բացահայտել։ Նախ պարզ չէ, թե պետական որոգակը պետք է ստանձնի ամենաեժանը 8000 դրամանոց ապակոդավորող սարքերի անվճար բաշխումը սոցիալապես անապահով ընտանիքներին հարց է բարձրացնում, խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը։ Դրա հետ մեկտեղ անորոշ է մարզային 14 հեռուստաընկերության ճակատագիր, եթե օրենքում արտոնություն բացառություն չմցվի, թվայնացման պահանջը կփակի նրանցից շատերին։ Մարզային թիվիներից ոչ գրավոր, ոչ բանավոր առաջարկ չենք ստացել, ծակած հարցերը մեկնաբանել է հեռուստարադիո հանձնաժողովի անդամ Արմեն Մկրտչյանը։ Խնդիրների պատճառով այդուհանդերձ չի բացառվում թվայնացման ավարտը, ամռանից հետաձգվի մինչև տարեվերջ։ Ձեր երկիրը լավ փաթեթեր ներկայացրել, մենք տեսանք այդ լրջությունն ու պատրաստականությունը։ Լավ առաջարկից բացի Երևանը WCIT Expo-ի հաջորդ հարթակը դարձնելու համար մասնագետները գնահատել են Հայաստանի IT ոլորտի զարգացումն ու ներդրումային գրավչությունը։ Բոլոր հանգամանքները հաշվի առել ու Մեքսիկայի գագաթնա ժողովին հայտարել տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային հաջորդ 2019 թվականի համաժողովը մեր երկրում անցկացնելու մասին։ Տեխնոլոգիական նորարարություն թելադրող մոլորակի 100-ից ավելի պետության միջև 3000 IT ֆիրմաների ներկայացուցիչներին հյուրընկալելու գործը երկիրը սկսում է ալյանսի հետ պայմանագրի ստորագրմամբ։ Կարծում եմ, որ այս նախաձեռնությունը Հայաստանին այս ոլորտում աշխարհի քարտեզի վրա կբարձրացնի ևս մի քանի տեղով։ Մարտի 9-ին Nasdaq-ի OMX Armenia-ի հարթակում իրականացվել է ընդամենը 100 000 դոլարի գործարք ամերիկյան արժույթի 481 դրամ միջին փոխարժեքով։ Մարտի 10-ի համար տրադրամային շուկայում կենտրոնական բանկի սահմանած միջին փոխարժեքները հետևյալն են։ Թանկարժեք մետաղների համար էլ Արջին բանկն առաջարկում է հիշյալ գնանշումները։ We'll be right back.